նորմալ է, որ ԱԱԾ-ն թաքցնում է, որ ադրբեջանական կողմն է առևանգել սյունեցի երկու անչափահաս երեխաներին։ Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, ինչ ասեմ, նորմալ չի երևի, չգիտեմ։ Նորմալ չի։ Ինչու է թաքցնում ձեր կարծիքով։ Սրիկա ղեկավարությունն է, պատճառը դա է։ Չէ, չգիտեմ։ Նորմալ է, որ ԱԱԾ-ն թաքցնում է, որ ադրբեջանական կողմն է առևանգել երկու անչափահաս տղաներին։ Չեմ կարող ասեմ։ Ես չգիտեմ այդ մանրամասները, որ ինչ որ Ադրբեջանական կողմը լուսանկար է հրապարակել, որ երեխաներն իրենց մոտ են, իսկ ԱԱԾ-ն ասում է, որ ադրբեջանական կողմը կապ չունի։ Ես չգիտեմ, առաջի հայտարարությունները, որ կարդացել եմ, նրանք առավոտ շուտ տարածքի մեջ բան անելով ընկել էին այդ ադրբեջանական կողմի ձեռքը։ Ոչ, իհարկե, նորմալ չի։ Ձեր կարծիքով ինչու է թաքցնում։ Ադրբեջանական կողմը լուսանկար է հրապարակել, որ երեխաներն իրենց մոտ են, իսկ Չեմ կարող ասել, բացարձակ չեմ կարող ասել, տեղյակ չեմ ինչու է թաքցնում։ Նորմալ չէ։ Ձեր կարծիքով ինչու է թաքցնում, որտեւ ադրբեջանական կողմը լուսանկար է հրապարակել, իսկ ԱԱԾ-ն ասում է, որ ադրբեջանական կողմը կապ չունի երեխաների։ Դե իրանք միշտ էլ ամեն ինչ թաքցնում են, ինչ ասեմ, էլ բան չեմ կարող ասել։ Այս պետությունը անտանելի է։ Ասում ենք նորմալ է թե չէ։ Իրանք նորմալ են, որ նորմալ լինի։ Ինչու է թաքցնում այդ դեպքում ձեր կարծիքով։ Ձեռ են առնում մարդկանց։ Դե նորմալ է, որ ուղարկել է, ուրեմն մարդասիրական օգնություն։ Բայց ինչու է թաքցնում ազգային անվտանգությունը։ Էդ ես չեմ կարող ասել, այ ջան, չեմ կարող ասել։ Ձեր կարծիքով։ Բայց նորմալ է, որ թաքցնում են իրենք։ Չէ, նորմալ չի, բայց երբ ուղարկել են, ուրեմն դա նորմալ է, որ ուղարկել են, մարդկայնություն եղել է դրանց մեջ։ Այս երկրում այնքան բաներ կա, որ աննորմալ է։ Իհարկե ոչ։ Ձեր կարծիքով ինչու է թաքցնում այդ դեպքում։ Ես դա չեմ կարող ասել։ Քաղաքականությունից հեռու եմ, բայց չեմ էլ կարողանում, ցավով եմ ապրում, որ տեսնում եմ մեր երկիրը այս վիճակում է։